Հայաստանի հավաքականի սիրելի երկրպագուներ, ողջունում եմ ձեզ ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքում։ Մենք գտնում ենք Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում, որտեղ այսօր Հայաստանի հավաքականն անցկացրեց իր վերջին նախախաղային մարզումը Վրաստանի հետ խաղից առաջ։ Մենք ներկա եղանք նաև Ջոն Վանցխիպի առաջին մամուլի ասուլիսին Հայաստանի հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնում։ Առաջարկում եմ ձեզ բաժանորդագրվել ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքին, սեղմել զանգակը, որպեսզի մենք նորից հանդիպենք, դնել լայք այս վիդեոին և դիտել Հայաստանի հավաքականի մարզումն ու մարզչի ասուլիսը։ Առաջ դեպի աղթան։ First 3-4 questions for Georgian media if you have in English, and then we will continue with Hungarian media. Please. Հարցը մարզչին ընջեց Վրաստանի հավաքականի մասին և նաև Ջորջ Նիկոլտաձեի մասին, որի հետ մարզիչը աշխատել է Այաքսում, ինչպես կգնահատի Վրաստանի հավաքականի հիմա և Նիկոլտաձեի ելույթները այն ժամանակ Այաքսում։ Մարզիչը պատասխանեց, որ Վրաստանի հավաքականին հանդիպել է դեռևս երկու Վրաստանի հավաքականի գլխավոր մարզիչներ և նաև գիտի, որ վերջին 3 տարիներին շատ մեծ առաջընթաց են գրանցել, ինչի մասին վկայում են նաև որ կարողացան որակավորվել և 2024-ին այնտեղ ունեցան։ Համարում է, որ բավականին մրցակից է Վրաստանը, բայց մեր համար ևս լավ մարտահրավեր է և օրինակ, թե ինչպես կարելի է այսպիսի փոքր երկրի ունենալու դեպքում հասնել այսպիսի հաջողության։ Նիկոլտաձեի վերաբերյալ պատասխանեց, որ սակայն այնպիսի ժամանակաշրջան չէ, որ կարող է նրան շատ խաղաժամանակ տալ, որովհետև այլ հարձակումներ կարող են ժամանակ Այաքսում, բայց պատիվ իրեն կարողացավ իր ճանապարհը հարթել և այժմ հանդես գալիս Լիոնից։ As a small country, you can achieve big things. Հարցերս ճանաչում եմ Վրաստանի հավաքականին ու առանձին ֆուտբոլիստներին անվան ճանաչում եմ շատ որակով տաղանդավոր թիմ են առանձին տաղանդներ ունեն, որոնք հանդես են գալիս եվրոպական լիգաներում ուզեմ ջերմել շնորհավորել իրենց անցած տարվա ֆուտբոլային մեծտոմի Վրաստան որակավորելու ակտիվ լավ հանդիպում սպասվում վաղը խաղում ենք մեր հարևան երկրի դեմ ֆուտբոլային եղանակ ու կարող մեզ դեմ սպասում Հայաստանում լավ հանդիպում սպասում Բարբարա Հերաբետյան արմատվական վարետատ արդեն մի քանի օր է աշխատում ենք նոր մարզչի հետ, ընդհանուր ինչ մթնոլորտում է, ինչ եք զգացել, ինչ սպորտարություն եք զգացել իր հետ, ինչպես կգնահատեք այս մի քանի օրվա աշխատանքը։ Այո, ծանոթացել ենք մարզիչի հետ, ճիշտ է մարզիչի համար հիմա մի քիչ դժվար է, որտեղ շատ քիչ ժամանակ ունի, բայց ընդհանուր առմամբ ինքը իր մտքերը, թե ինչ է ուզում մեզանից ասել է թիմին, շատ որակով մարդ, որակով մասնագետ, ու հուսով եմ մեծ հաջողությունների կհասնենք իր հետ։ Ամեն ինչ լավ է թիմում, մթնոլորտը շատ բարձր է, գիտենք ինչ հանդիպում է սպասվում, մոտիվացիայի կարիք չկա, հարևան երկրի դեմ։ Հարցեր։ Ճիշտ ասած չեմ ուզի փակագծերը բացել ֆուտբոլային առումով ինչ է պահանջում, որտեղ պահանջները ներկայացրել է հենց կոնկրետ վաղվա խաղին, բայց ընդհանուր մտքերը բարձր մակարդակի մարզիչ նորություններ ֆուտբոլում ոնց որ մեզ ինքը հնարավոր չի ասել, բայց այն մտքերը որ մեզ ասել այս խաղի համար ամեն ինչ պարզ է, ու ինձ թվում է, եթե ճիշտ օգտագործենք, ինչը ինքը որ ուզում է, հաջողության կհասնենք։ Տիգրան Ֆերեշետյան, Fast Media հեռուստաընկերություն և Fast News, Վարազդատ 2020 թվականին Հայաստանի հավաքականը 2 անգամ հանդիպեց Վրաստանի հավաքականին, որում մենք կարողացանք պատմական նվաճման հասնել, որքան ընդհանուր հիշողությունները այդ հանդիպումից։ Լավ է հիշում եք հանդիպումները, ծանր տարիներ է այս համար, մենք հաջողության հասանք երկրորդ խաղում ու ինչքան հիշում 2-2 ստացանք։ Մեծ լավ հիշողություններ, ուրախ տրամադրություն, որովհետև ինձ թվում է առաջ անգամ հաղթեցինք Վրաստանին, լավ հիշողություններն են երկու խաղերը։
Mister, first of all, welcome. Հարցնջեց թե ինչ տպավորություններ կան այս ընթացքում հավաքականից, քանի որ առաջին հավաքն է եւ առաջին ասուլիսն է, Մալիչը պատասխանեց, որ իրականում շատ քիչ ժամանակ կա, քանի որ բացի նրանից, որ օրերն են քիչ, նաեւ խաղում ենք հենց այս խաղային շրջանի առաջին օրում, հիշապտի օրը, այսինքն մեկ օր էլ քիչ մյուս բոլոր խաղերի համար, բայց կարող է նշել Մալիչը, որ այս ընթացքում տեսել է շատ մեծ նվիրվածություն եւ շատ լավ դրական էներգիա ֆուտբոլիստների կողմից։ Means that in preparation you don't have much time. Public TV offer Հարցնջեց թե ինչ է գայթակեց, ինչ է հրապուրեց Մարշին ընդունելու Հայաստանի հավաքանի հրավերը, պատասխանեց Մալիչը, որ առաջին հերթին հիշում էր իր փորձը Հունաստանի հավաքականում եւ ցանկանում էր նմանատիպ մի քիչ ավել, մի քիչ պակաս նաեւ փորձառություն ունենալ այստեղ Հայաստանում, հատկապես հաշվի առնելով, որ Այաքսի գլխավոր մարզիչն է, դրանից հետո ուզում էր հավաքականի գլխավոր մարզիչի դերում լինել եւ դեռևս այն ժամանակ 2019-ին, երբ Հունաստանի հավաքականի գլխավոր մարզիչի պաշտոնը ժամանել էր Հայաստան, արդեն շատ էր զարմացել եւ նույնիսկ հիացել ենթակառուցվածքներով, որ կա այստեղ մարզումային պայմաններով եւ ցանկանում է այս մարտահրավերը օգտագործել հնարավորինս լավ ձևով։ I'd like to do again something similar as what I did with the Dutch national team and with the Greek national team. Երևան Թագովյան սպորտ մեդիակետը, պարոն Սխեիթ Իշխանով եք հասել ծանոթանալ հայ ֆուտբոլիստների հետ, հայկական ֆուտբոլի հետ ընդհանրապես եւ Հայաստանի առաջնությունում անտեսիկով ֆուտբոլիստների մասին եղել են ֆուտբոլիստներ, որոնք պետք է լավիրվեին այս խաղին կամ առաջիկա խաղին լավիրվեն եւ ձեր դիտակետում են եւ մասնավորապես Կարեն Ալբանդյանի հետ կապված Վանիկի Սապաշտան հետևել եք նրա խաղին եւ ինչ կասեք նրա մասին։ Մենք արդեն 3-4 շաբաթ է գտնվում ենք այստեղ եւ բավական շատ խաղեր ենք նայել, ես կարող եմ ասել, որ մենք բացել ենք հավաքականի դռները բոլորի համար, բոլոր այն ֆուտբոլիստների, ովքեր արժանի կլինեն հրավիրվելու, մենք արդեն իսկ հրավիրել ենք մի շարք խաղացողների, որոնց հետ հույսեր ենք կապում եւ հետագայում էլ շարունակել ենք մեր դիտակետում պահել բոլոր այն ֆուտբոլիստներին, ովքեր արժանի կլինեն հանձնվել հավաքականում։ And we will continue doing this because Ուզում եմ իմանալ, թե ինչ եք պատրաստել Հայաստանի հավաքականին, ինչ եք փոխելու եւ փոխարեն ինչ կարող է հավաքականը ձեզ տալ։ Մենք արդեն մի քանի շաբաթ ենք ստեղ եւ այստեղ եւ փորձել ենք կամաց ավելի լավ ծանոթանալ հայկական ֆուտբոլին, պետք է կամաց արվի այդ քայլերը եւ ֆուտբոլիստները ես հույս ունեմ, որ Հայաստանի առաջնությունում խաղացող կարողանան բարելավել իրենց խաղամակարդակը եւ ավելի լավ թիմերում հանդես գալ։ Իսկ հավաքների ընթացքում մենք հիմնականում պետք է շատ կենտրոնացած լինենք հենց հավաքների վրա, մոտակա խաղերի վրա։ Հայաստանի առաջնությունը այնպիսի միջավայր է, որտեղ լավ դրսևորելով իրական ֆուտբոլիստները կարող են փորձել ավելի լավ խաղամակարդակի բարձրանալ եւ քայլ առաջ կատարել։ Ավելացնում եմ Մալիչը, որ իրոք հաճույք է ստացել Հայաստանի Պրեմիեր լիգայի որոշ խաղեր նայելուց, տեսնելով ինչպես երիտասարդ ֆուտբոլիստների, այնպես էլ տարեց ֆուտբոլիստների, որոնք դեռևս շարունակում են հանդես գալ բարձր խաղամակարդակի վրա։ here and hopefully we can make sure that some players can also move on and start playing in good leagues. Robert Marcosyan, Irish Football. First of all, I want to wish you good luck with our national team and upcoming matches and the victories. Հարցս հետևյալի մասին է, մենք գիտենք, որ պայմանագիրը 1+1 ձևաչափով է, ինչ խնդիր է դրված մարզչի առջև առաջիկա երկու խաղերի համար եւ առհասարակ հաջորդ ընտրական փուլի համար։ Well, the big task of course Եվ ընդհանուր հիմնական նպատակը աշխարհավաշնության ընտրական փուլի հանդիպումների լավ պատրաստվելն է, իսկ կարճաժամկետ նպատակը մենք արդեն հանդիպում ունենք վաղը, փորձել լավ խաղալ Վրաստանի հավաքանի դեմ եւ նրանց դժվար ժամանակ պատճառել այսպես ասած։ football and give Mister, you said that during the trainings you saw some good devotion from the players, good approach from them. Դրապարակվել, որտեղ Մալիչը ինքն է խաղում ռոնդոյի մեջ ֆուտբոլիստների հետ եւ այնպիսի տպավորություն է, որ ինքն է կարող է բաժանած դուրս գալ։ Մալիչը նշեց, որ իհարկե այդպիսի խաղերում դեռևս կարողանում է լավ զգալ, լավ դրսևորել, ուրախ է, որ դեռևս երբեմն խաղում է նաեւ ինքը եւ լավ է հարվածում դնդակին, լավ է վարվում դնդակին, բայց իհարկե իր դերը մարշչական անդուռն է, ոչ թե դերը խաղադաշտում։ but when the pitch gets bigger then don't look at me because then it's awful.
So Բարբարա Հայապետյան անվան պրեսլրատվական ես երկու հարց ունեմ, նախ արդյունքն ասես, որ դեռևս 3 շաբաթ է եւ այստեղ որևէ խոր տպավորություն չունի, բայց ես կուզենայի լսել նրա տպավորությունները առաջին 3 շաբաթվա ընթացքում 3 բառով, այսքան հնարավոր է։ Եթե շատ ասել չի։ food, excellent. Ուտելիքը հիանալի է, եղանակը մինչև այսօր նույնպես հիանալի է եւ Երևանը նույնպես շատ է դուր եկել մարշին, իսկ ինչ վերաբերում է ֆուտբոլին, ինչպես նշել, շատ գոհ եմ Միլանից եւ այն պատասխանատվությունից, որ նա ֆուտբոլիստներ։ Եվ Not talking about football, that's the and question. about the football. And the football, of course, what I already said, I'm very Հրավանով վախամեն, հա, բոլորը սպասում ենք այս բանը, տոմսերը պատճառվել են շատ արագ, ընդհանուր առմամբ ինչ տպավորություն ունի Վրաստանի հավաքականի մասին եւ ինչ խնդիր ունի վախամենը, որպես մեկնարկային հանդիպում։ well, my general impression of the Georgian team is that they're Ինչպես արդեն նշեցի, Վրաստանի հավաքականը շատ լավ թիմ է եւ ինչպես ազգերի լիգայում, այնպես էլ որակավորման փուլում լավ հանդիպումներ ունեցել, իսկ արդեն հիմնական եզրափակիչ փուլում նույնպես շատ լավ հանդես եկավ։ Ցավոք սրտի վաղվա խաղում ես չեն կարող օգնել երկու շատ ուժեղ խաղացողներ Սևերյանն եւ Սպերցյանը, բայց մյուս կողմից դա հնարավորություն է այլ խաղացողների համար նույնպես իրենց դասավորելու այս մակարդակի վրա։ Վազին վերջին հարցը։ ready to give them a good game tomorrow and hopefully also with good results. And that's our goal. Վադին Չամբուլս Արմենի Միսթր Մանսկեի Հայաստանի առաջնությունը ինչպես շատ եվրոպական առաջնություններում գործում է օտարերկրյա օտարերկրյա ֆուտբոլիստների համար։ Ձեզ ինչպես հավաքականի գլխավոր մարզչի այսօրվա գործող բանաձևերի միտի մեր երկրում բավարարում եք։ Well, I think for me now it's a bit early to Ես կարծում դեռ վաղ է շատ ենթադրություններ անել այդ մասին, բայց միակ բանը որ կարող եմ ասել, ես աջակցում եմ այն գաղափարին, որ հնարավորինս ավելի շատ հայ ֆուտբոլիստներ խաղա ժամանակ ստանան եւ խաղան Հայաստանի պրեմիեր-լիգայում։ Շնորհակալություն բոլորին, thank you. and that will help the national team, will help football in general. Լրագրողները կարան իջնեն։ Probably
Vale, hermano.